հարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, ի հիշատակ Մանուկ Սահակյանին, որ ինգած է բատվոտ աշտին։ Սահման փոփոխելու բարակային ընթարցակվի ոչ թե անվտանգության տարածքը, այլ հայրենիքը, Արայիկ Հարությունյան։ Պիտի չլա երբևէ զիջում, պիտի չլա երբևէ չի ծրագրավորված լուծում, Զոհրաբ Մնացականյան։ Թուրքիան կգրավե Եփրատյան Փարտակը և միլիոնավոր սուրիացիներու կյանքին կսպառնա։ Արաբական Միացյալ Էմիրությունները ճիշտ տեղի և ճիշտ ժամանակին պատասխանատվության ենթարկվի Հուլուսի Աքար։ Մահացել է լեգենդար ռեժիսոր Ալան Փարքերը։ Ռոմանսներ և երգեր հոբելյանական առցանց համեր նվիրված Վլադիլեն Բալյանին։ Ազատագրական բանակը մեկ կորուն ևս կորսնցուց 1992 թվականի հուլիսի 27-ին մոխրաթայ հարցունքներով վերակրավման համար մղվող դեժմարդերու ժամանակ զոհվեցավ Մանուկ Սարգսիս Իսահակյանը։ Հրամանատար Լեոնիդ Ասկալյանի քաջուսանը ջոկատի հարկված ազատամարտիկ, որը միշտ աչքարու էր արձիվի նման շեշտագի ու անվերև հարվածներով։ Իր վերջին մարտին Մանուկը իր մարտական ընկերներուն հետ անակնկալի բերավ մեծաքանակ թշնամին անցնելով քրոհի, մարտը գավարդվի մեր զինվորներու հաղթանակով, սակայն հաղթանակի բերգրանքը չի ճաշակվիր թշնամին թավաթիրքն Ագեն զոհված Մանուկը։ Անա բրեցավ ընդամենը 23 տարի, այս արիթով նախակար մենակ Ապրամյանը ասաց է, Մանուկը ինգա ձեր ինձ մեմ մի քանի մետր հերավորության վրա, ես երբեք չեմ մորնար Մանուկին։ Այս մասին Մարդունիի շրջանի համայնքի ղեկավարներու հետ այսօր կայացած հանդիպման նշաձի Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Օրակարգային հարցերեն զատ Հանրապետության նախագահը ընդրադարձել է նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Արցախի Հանրապետության մասին երեք հնչեցուցած հայտարարությանը, որը կխտացներ նյութի վերաբերյալ անոր կառավարման ողջ շրջանի հրեդորապանությանը։ Արցախի Հանրապետության քոյությունը անհերքելի իրողություն է, որը չընդունելը անոր ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստի հետ հաշվի չի նստիլը, հավասարազորե առնվազն ԵԱՀԿ Մինսկի խումբի միջնորդական չանքերը մերժելուն։ Հակատարձելով մեր ժողովրդի ու պետականության ֆիզիկական քոյության նկատմամբ ցանկացած սպառնալիքի, մեկ անգամ ևս կհաստատեմ մեր վճռականությունը, որ պաշտպանության բանակը թիկունքին ունենալով հայ ժողովրդի անվերաբախ աջակցությունը, պատրաստ է ոչ միայն պաշտպանելու մեր երկրի տարածքային ամբողջականությունն ու ժողովրդի անվտանգությունը, այլ և անհրաժեշտության դեպքին հակահարվածելու հակառակորդին։ Ավելին, մենք պատրաստ ենք վերադարձնել Արցախի Հանրապետության քրավյալ տարածքները Ադրբեջանեն։ Մեր ժողովրդի պատմական հայրենիքի մեջ ապրելու և արարելու անցերմ խելի իրավունքը սակարգման ենթակա չէ, մասնավորապես նշած է Հանրապետության նախագահը։ Այս մասին Շանթ հեռուստաընկերության հերանգար հաղորդաշարին տված հարցազրույցին նշած է Հայաստանի արտաքին գործոց նախարար Զոհրաբ Մնացականյանը, անդրադառնալով հովանդակային բանակցություններով վերադառնալու համանախագահներու գոչերուն։ Առաջին ուղղությունը կվերաբերի, ինչպես դուք կսեք, սուբստանտիվ հարցերուն, որտեղ մենք հետապնդածենք էական կարևոր նպատակներ ամրագրելու այն քերականությունները, որոնք մեզ համար առաջնային են և որոնց ճիշտ արտահայտումը հիմնական անհրաժեշտ բաղադրիչներն է համապատասխան փոխզիջումներ գառուցելու համար։ Անոնց արհամարանքը չի բերել փոխզիջման։ Թրքական ուժերը կշարունակեն խախտել միջազգային օրենքներն ու համաձայնությունները, այս անգամ Եփրատ քեդին սուրյո դրամատրված շուրանչատելով և էլեկտրական չերմոժի քանակը դկարացնելով։ Այս պատճառով Եփրատի էլեկտրակայանին արդատությունը նվազած է 1/4-ի իջնելով։ Սուրյո նահանգներուն մեծամասնությունը ներառյալ Հալեբ հիմնված է Եփրատի էլեկտրազին գայանին վրա։ Հետևաբար Թուրքիո Եփրատի ճյուղերու հասանելիությունը արգելելուն հետևանքով Հալեբի 3 ամպարտակներու վրա հիմնված ճրամատակարարման գայանները թատրաձեն կորձել է։ Թրքական այս տեշնամական և անմարդկային առարկին ի հետևանք Եփրատի ափին գտնվող սուրյական գարկմը քաղաքներ չուրիչ քոյութենը գդարաբին։ Թուրքիան մեղադրել է Արաբական Միացյալ Էմիրություններուն Սուրիայի և Լիբիայի գործերուն միջամտելու մեջ նախազգուշացնելով, որ երկրին պատասխանատվության ենթարկե ճիշտ տեղը և ճիշտ ժամանակին կհաղորդեն լրատվականները։ Արաբական Միացյալ Էմիրությունների գսադարի ահապեկչական գազմագերպություններում, որոնք Թուրքիո հետ թշնամական հարաբերություններ ունին մեզի վնաս հասցնելու մտադրությամբ, հայտարարել է Թուրքիո պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը, ան անվանել Արաբական Միացյալ Էմիրություններուն արժեք չունեցող թերակադար, որ գծարայե ուրիշ երկիններու քաղաքական և ռազմական օրակարգը։ Մեծ Բրիտանիայում 76 տարեկան հասակին կյանք են հերացել ռեժիսոր Ալան Փարքերը։ Ռեժիսորի մահվան պատճառը նշված չէ, սակայն հայտնի է, որ վերջին մի քանի տարին անգբայքար էր ծանր հիվանդության թեմ։ Ալան Փարքերի ամենահայտնի ֆիլմերն է «Գեսկի շրային ջեբընթաց», որը գոբացմի ամերիկացի զբոսաշրջիկի կյանքին մասին, ով գհայտնվի թուրքական փանդին մեջ։ Հայաստանի կոմպոզիտորներու միությունը արդագարկ իրավիճակի իրավական սահմանափակումներն ելնելով և հակահամաճարակային միջոցառումներով պայմանավորված երաժշտասեր հանրությանը կներկայացնե արդեն 3-րդ առցանց նախագիծը։ Այս անգամ այն նվիրված է անվանի կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վլադիլեն Բալյանի Հոբելյանին։ Նախագիծը կիրականացվի ՀՀԳԿՄՍ նախարարության աջակցությամբ։ Վլադիլեն Բալյանին նվիրված առցանց համերգը կգրե «Ռոմանսներ և երգեր» խորագիրը։ Առցանց համերգը կհերարցակվի օգոստոսի 3-ին ժամը 17:00-ին։
Հավելենք, որ համերգը կանցկացվի պատմություն գերդելով Հոբելյանական համերգաշարի շրջանագին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Դաղարան անսամբլ Ամբերն Ելանը ստեղծագործությունը։ Ես Ալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արեմոդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։